Բարի, երեկո։ Նա ես ուզում եմ ասել, որ այսօրվա իմ հյուրը լինելու է շատ երաժշտական, շատ ակտիվ, հետաքրքիր, յուրօրինակ բնավորության տեր և քանի որ բարի ուշ երեկո, Լյուսկա, շատ շնորհակալ եմ։ Եվ քանի որ նա անմիջականորեն կապ ունի արվեստի ու երաժշտության, ասել է թե բեմի հետ, ես առաջին հերթին ու սրտանց շնորհավորում եմ նրան և բոլորիս թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ։ Մեր այսօրվա հյուրն է շատ գեղեցիկ ու ահավոր հետաքրքիր Սոնա Ռուբենյանը, և ես նրան կմիանամ ընդամենը րոպե նրանց, իսկ մինչև այդ թույլ տվեք թատրոնի միջազգային օրվա և մեր մասնագիտական տոնի կապակցությամբ ընթերցել Վահան Թեքեյանի «Անունդ» բանաստեղծությունը «Արև մտա հայերեն»։ Ես կարծում եմ, որ մենք հայերս շատ հարուստ ենք, որովհետև ունենք շատ լեզուներ, և «Արև մտա հայերենին» չանդրադառնալը, չմեծարելը, չուսումնասիրելն ու չիմանալը այդքան էլ լավ չէ, մեղմ ասած, եթե ոչ շատ վատ է։ Այսպիսով կարդում եմ. «Ինչու անունդ այստեղ չգարենամ քրել ես, և աշխարհի չհայտնեմ, թե քեզ ինչպես սիրեցի. Երկու վանգերը անոր գզրուցեմ քախնաբես, և այն ամբողջ գթվի սիրո մադիանմը ինձի. Ինչու անունդ այստեղ չգարենամ քրել ես. Հիմա հեռու իրար մե միայն անունդ ունիմ փերնիս վրա, համբույրի մը բես անյութ և անուշ. Քիշեր ադեն սենեգիս մենության մեջ մդերիմ ես զայն գսեմ, և ահա քեզ գտեսնեմ քաղցրահուշ. Հիմա հեռու իրար մե միայն անունդ ունիմ. Գեղեցկությունը դու իմ սերս հորինեցին զայն գարձես, սիրդս իր անթուլ դրոպման բանընդհատ զայն գհեք է, թեպետ վաղուց մտքիս մեջ քեզ ամբողջ քոց քիդեմ ես, քեզ չջանչծած ունեիր թունայդ անունը միթե, գեղեցկությունը դու իմ սերս հորինեցին զայն գարձես, ոչ, չեմ ուզեր, չեմ գրնար ես զայն հանցնել աշխարհի, երկու վանգով իր գուզեմ խնգել իմ կյանքս միայն, և երբ վերջին արևիս վերջին ջաջանչը մարի, անունդ իր շուրթ թեր գուզեմ ողջունել այքը մահվան, ոչ, չեմ ուզեր, չեմ գրնար ես զայն հանցնել աշխարհի»։ Այ էստեղ… Ես էստեղ եմ։ Ո՞ւն։ Ո՞նց ես։ Բարի երեկո։ Քո ձայնը մի քիչ լավ չեմ լսում։ Ես միշտ, իմ տանը ավելի ճիշտ ես… Վերջ, լսեցի, արդեն լսեցի։ Հա, փառքած։ Այո։ Ուրեմն հետաքրքիր փաստ է, որ դու երեք, երբ ամբողջ Հայաստանում ինտերնետային կոլապս էր, դու նոնստոպ մի ժամ, չգիտեմ ինչ, կախարդական ինտերնետով, մի ժամ քո ձայնով, կենթանի կատարմամբ, անընդհատ ու անընդ մեջ երգել ես, Սոն, դու աննորմալ ես։ Նազենի, եթե ես չեմ երգում անգամ մեկ օր, ինձ մոտ տարօրինակ ինչ-որ բաներ են նկատվում, դրա համար ես աշխատում եմ միշտ երգել։ Հա, ինքս ինձ կարող եմ երգել, բայց հանդիսատեսի համար երգելը, դու լինելով բեմի մարդ, գիտես, որ ինչ հաճելի է հանդիսատեսի համար արարելը։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ յուրաքանչյուր արտիստի առաջարկություն լեգալիզանում է, այսինքն կոպիտ ասած օրինականանում է և մի սուարյուն է ստանում, իհարկե հանդիսատեսի գնահատում։ Այսօր թատրոնի միջազգային օրվան։ Կներես, որ ընդհատում եմ, բայց ուզում եմ քեզ շնորհավորել թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ։ Նազենի, դու միշտ փայլիր բեմում էկրաններին, որովհետև քո կարիքը մենք միշտ ունենք։ Շատ շնորհակալ եմ։ Մեկ Նազենի, մեկ Հայաստան։ Ես միշտ այդ արտահայտությունը անում եմ։ Դու էլ գիտես դրա մասին, բոլորն էլ գիտեն դրա մասին։ Շատ շնորհակալ եմ, Սոնուլիկ, շատ։ Խնդրեմ, որ դու այսօր ընթացքում երգես։ Վաո։ Մեծ սիրով։ Ես միշտ պատրաստ եմ։ Ես այնքան եմ սիրում քո այս հաճելի թեթևությունը, երբ որ դու չես ծանրացնում, կան չէ որոշ երգիչներ, որ առավոտ ձայնս քնած է, գիշերը ձայնս հոգնած է, ցերեկը ձայնս հաց է ուտում, ձայնը ազատ բաներ է անում։ Դու ինձ միշտ ասում ես, չէ՞, քեզ մի քիչ խնայիր, ես այդ խնայելը չեմ սովորում, որովհետև դե չգիտեմ, բնավորության գիծ է երևի, ես չեմ կարողանում ինձ խնայել։ Կալեմ, ես մեր հետևորդներին ուզում եմ ասել, դուք գտնվում եք ուղիղ եթերում, ինստագրամյան ուղիղ եթեր, ինչպես յուրաքանչյուր ուղիղ եթեր, ունի մի քանի վայրկյան հապաղում ձայնի և պատկերի միջև, դրա համար պանիկա պետք չի դնել ու ամեն վայրկյան դա գրել, որն է եղել քո մանկության երգը։
Որ Մանկության մանկություն ասում ես, երգը ինչ Կիլիկյան. Երբ որ բացվին դռներն ուսո և մեր երկրեն փախտացմեր, չքնախ երկիր մեր արմենյո ուրբայլեյուր, քաղցրիկ օրեր, երբ որ ծիծան իր բույն դառնա, երբ որ ծառեր հագնին տերև, ցանկամ տեսնել զիմքի լիգյա աշխարհ, որ ինձ յետուր արև, ցանկամ տեսնել զիմքի լիգյա աշխարհ, որ ինձ յետուր Դե ջան, ջան քեզ, այս սիրուն աղջիկ։ Շատ ապրեցեք։ Սոն, նախ ջերմ բարևներ հայրիկիտ ու մայրիկիտ, մեր սիրելի ընկերներն են։ Մի վարկյան, մի վարկյան, մի վարկյան։ Տար էլի, տար Արմինեի մոտ։ Մամ, պապ, նազելի բարևումա։ Դե ծույց տուր, ինչով են զբաղված ես ժամին ծնողները։ Ինչով են զբաղված, մեր լայքն են նայում վերևի հարկում։ Իրենք ինքեզ են բարևում, ջերմ բարևում եմ Մերիին, որը չնայած հեռու է ապրում, բայց բոլորիս հետ է միևնույն ժամանակ, այսինքն ընտանիքը չի կարող բաժանվել կամ անջատվել, եւ իհարկե Արտուրին առանձնահատուկ բարևներ։ Վայ, վայ։ Ուսամ նրանք էլ են լայվ։ Ինչտով կարձագանք են։ Ջան, ինչով ես զբաղվում ես մեկուսացման ընթացքում։ Մարդիկ շատ են բողոքում ձանձրույթից, եւ անկեղծ ասած, իմ ինստա մերկ, այս ինստա անկեղծության նախագիծը մեկ հիմնական նպատակ ուներ՝ փարատելու ձանձրույթը, բայց բովանդակային ձևով։ Ես, քանի որ սերիալների մեծ սիրահար եմ, այդ պատճառով երբեք ազատ չեմ լինում։ Երբ զբաղված եմ, քնիս հաշվին, չգիտեմ, այն փոքրիկ ինտերվալների հաշվին, որ ազատ եմ մնում, սերիալներն եմ նայում, որովհետև եթե սկսում եմ, ուղղակի չեմ կարողանում կտրվել։ Եվ վերջերս սկսել եմ, իհարկե զբաղվում եմ մինչև այդ, բայց սկսել եմ ինտենսիվ կերպով սպորտով զբաղվել, եւ որոշել եմ բավականին, այսինքն վատ բաներ չուտել, գազավորված ըմպելիքներ չխմել, այն ամեն ինչ ինչ որ վնասում է բոլորիս օրգանիզմին, ես որոշել եմ այդ ամեն ինչից հրաժարվել և օրգանիզմս վերականգնել։ Այո, մաքրել։ Դու երևի ժամանակակից հայկական էստրադային ամենաակտիվ աշխատող աստղերից ես, բառիցս չեմ վախենում, աստղ բառը։ Ես շատ ուրախ եմ, որ կողքից այդպես է երևում, ու իրականում այդպես էլ կա, որովհետև եթե ինձ ասեն, որ օրը ունենք 3 կամ 4 համերգ, ես ոչ մի համերգից չեմ հրաժարվի եւ անդադար կերկեմ։ Հնարավոր է սպորտով զբաղ, չէ, հազալ, չէ, հանգիստ եղեք, հազած մեկը գրել է վախենալու կողքի վրա հանգիստ կամ հատուկ էլ ինչ-որ մեկի դեմքի, չէ, ամեն ինչ նորմալ է, ուղղակի քանի որ սկսել եմ ամեն օր սպորտով զբաղվել, այդ պատճառով թոքերը սկսում են վերագտնել ինձ, այո, եւ իրենց տեղը, այդ պատճառով հնարավոր է։ Սիրուն լայվ աստեղ, Արման ջան, շնորհակալ։ Լուսին գրել է երգե, հաստատ թուրքահայ է Լուսին, եւ ես համաձայն եմ ու համամիտ եմ նրա ասացի հետ, երգե Կարճ ստորիով երգել է Էլվինա Մակարյանի Գարունը, ու հենց այդ երգն է։ Իմ կյանքի գարուն, քեզ եմ ես, քեզ եմ մի տենչում, շպիտուս ես դու ինձ պարգևում, նորանոր լույս է, շատ սիրուն երգա, ու հենց այդ երգն է առաջինը մտքիս գալիս ու Երևանում քայլելիս։ Իհարկե հիմա առավոտյան մի քանի ժամով դուրս եմ գալիս, ինչպես
օրենքով էլ նախատեսված էր։ Դուրս եմ գալիս, իհարկե ոչ մարդաշատ վայրերում, կարա լինի այգի, ինչ-որ որտեղ ոչ մեկ չկա, և վազում եմ, պարապունքներն եմ անում, հեծանիվ եմ քշում ու արագ վերադառնում եմ տուն, ու թեկուս յուրաքանչյուր ծառ, յուրաքանչյուր քար, ուրիշ աչքերով է սկսում նայել։ Ես մի քանի տարի առաջ էի մի պոստ էի արել, որտեղ ասում էի, որ կորստի հանգամանքն է ստիպում վերանայել, վերագտնել այն ամեն ինչ, ինչ որ դու ունեցել ես մինչև այդ, և ապրիլյան պատերազմի օրերն էր, երբ ամբողջ Հայաստանը, բոլորի սիրտը, միտքը, հոգին, ուղեղը մի տեղ էր, մեր տղաների կողքին էր, ու երբ Երևանի փողոցներով մեքենայով գնում էի, փորձեցի տեսնել շենքերի վերևի հարկերը, երբ որ գնում ես, չես նկատում, չէ՞, վերևը ինչեր կան։ Աչքիս գցեցի ու վերևում տեսա երրորդ, չորրորդ հարկերին ինչպիսի քանդակներ կան շենքերի վրա, նույն Մաշտոցի պողոտայում, Սամանյանական Երևանում, այո, ու այդտեղ սկսեցի հասկանալ, իհարկե ցավոք, բայց երևի մարդու հոգեբանության չառանձնացող մի մասնիկն է, որ կորստի ցավն է, ինչ որ միտեղ սկսում քեզ աչքերդ ավելի լայն բացել, այդ պատճառով թեկուզ այգում վազում եմ, ու այդ ծառերը, այդ քարերը, լրիվ ուրիշ զգացողություններ ես ունենում, իսկ Երևանի փողոցներում քայլելով հիմնականում հասկանում եմ, որ ուրիշ քաղաքում չէի ապրի։ Հիմա դու խոսում ես կորստից, ես դա բերեմ մի քիչ ուրիշ, ավելի ցինիկ դաշտ, քիչ առաջ քո էջից մեզ մեկնաբանություն գրեցին, քո ինստագրամյան էջից, Նազեն ջան, մենք քեզ սիրում ենք և կարոտում, Սոն, մամասա, լավ, արմի, Նազենի, քանի որ մայրիկս ինստագրամ ցավոք կամ բարեբախտաբար չունի, այ բալադու դա բավական է, և նա այնքան գործ ունի ես կյանքում, Սո, կներես, Մուշ Ասլանը ասում է, դուք բոլորը տանն եք, բայց մենք այս ռեսավիկներով ճանապարհներին ենք, ու մեր երկրի համար այս արտակարգ իրավիճակում մեր ավտոները բեռնված տարբեր բեռներով անցնելով անասելի դժվարության գալիս ենք հայրենիք։ Հարգելի Ասլան կամ Մուշեղ, չգիտեմ որն է ձեր անունը, իսկ մենք ձեզ շատ շնորհակալ ենք, որ դուք չնայած բոլոր խնդիրներին շարունակում եք անել ձեր գործը, ինչի շնորհիվ և երկրի տնտեսական վիճակը քիչ թե շատ կարողանում է կայուն մնալ, քիչ թե շատ, որքան որ դա հնարավոր է, և իհարկե դուք ապահովում եք բոլորիս համար կարևոր մթերքների, առաջնային մթերքների հասանելիությունը։ Մենք նաև շատ շնորհակալ ենք մեր բժիշկներին, բժիշկները, զինվորները և յուրաքանչյուր մասնակետ, որը այսօր իր տեղում իր գործն է անում, ես կարծում եմ, որ ամեն մեկը առանձին արժանի է շնորհակալության։ Եվ մենք փորձում ենք մեր շնորհակալությունը հայտնել մի քիչ ձեզ ժամանց ավելացնելով, մի քիչ թեթևացնելով ձեր կենցաղը, թեկուզ այս օրինակ լայվերի միջոցով։ Սոնուլ, բա ինչ երգենք, այսքան մարդ է մեզ հետևում։ Ռուբեն Հախվերդյանից ինչ-որ մի բան։ Արի, քանի որ իմ մանկության երգերն էլ են Ռուբեն Հախվերդյանի երգերը, որովհետև մայրիկս միշտ ինձ քնացնելուց, և միշտ ես այդ երգերը լսում եմ և գնում եմ միանգամից մանկություն։ Դու կարծում ես այդ անձրև ներ արտասում պատուհանիդ, այդ ափսոսանքի խոսքերն են գլորվում հատիկ հատիկ, գլորվում են ու հոսում են, ապակուց կապվում են ցած, այդ խոսքերը, որ լսում են իմ երգի մեջ ուշացած, ու մեր պետք հոստովանանքդ, ափսոսանքդ ուշացած, դերը քո մի հանելու գերկեր ու գաղտնիքեր ճբացված, դա գուցե աշնան կատակներ, տերևներն էին դեղնած, ծառում նոր արտասվում էր մի աղջիկ մենակ կանգնած, մեր սիրո շունը էլ երբեք չի կրկնվի, և անցյալ ամեն անգամ աշնան էդ կայցելի, ու պատ
պատուհանիտ լուր կարտասվի, պատուհանիտ լուր կարտասվի. Ջան, գժություն, այս սիրուն աղջիկ, որաց? Եթե իմանայի, որքան եմ լացել ես, կոգնալուց հետո, որքան եմ ես տխրել, եթե հավաքեիր իմ բոլոր արցունքները, ու սարքեիր մի լիճ ուր լողային աստղերը, մտա երկրորդ ձայն։ So, հիմա պահն է եկել իմ բլից հարցումների։ Պատրաստ ես անկեղծանալու, ինստա մեր կանալու, բնականաբար չակերտների մեջ մեր կանալու, այսինքն հոգիդ բացելու, բացարձակ, անկեղծ, ինչ անեմ, մեն փոքրիկ բանանները բերեմ, որ դու երթվես, ես փոքր բանաններ ունեմ, ամեն օր ուտում եմ, մարդիկ ծիծաղում են արդեն, առանց այդ բանանի չեմ բանի։ Բանանը բավականին կալորիական կալորիական փոքրիկ բանանը եկավ, այդ պատճառով ես բանան չեմ կարող։ Ես քեզ ասեմ, ոչ մի կալորիականություն էլ չի խանգարում ու չի չաղացնում, այդ սուտ բաներ են, թողներեն ինձ դիետոլոգները։ Նազենի ջան, ոնց ինչպես ասում են, հայկական շատ լավ մի ասացված կա, ասում է, ձայնը տաք տեղից է գալիս։ Ես քեզ ասում եմ, Սոնուկ, երբ դու հասնես 38 տարեկան, Նազենի մի ասա, խնդրում եմ, մի ասա։ Բարեբախտաբար դա կգա։ Ես համոզված եմ, որ դու կատակում ես։ Ոչ իմ տարիքի բերումը, ոչ քո այդ տարիքին հասնելու բանը, բայց երբ հասես, դու կհասկանաս, որ քո օդը անգամ շնչած, ազդում է քո նյութափոխանակության վրա, այնպես որ մի մտածիր դրա մասին, բայց պատրաստ ես բլից հարցումների։ Պատրաստ եմ։ Գնաց, սիրելի միրգը։ Բանան։ Դա ենթագիտակցություն է։ Ամեն ես լավ շաշավնակ է, ուրդով ծիկ, մեզ հազար հոգի աճանչում, նայմ, այսպիսով, մի ռոպե հետ գամ, շպիտս գնաց ման հազաչի ման, նան ճավ պակյում ենք ես մեր հայ մայրերին արին եմ, նանա, աշխարի գործերը արեց, բոլոր ընտանիքներին պրկեց, ամեն ինչ արեց, եկավ նստեց մեր լայվը նայելու վերջա։ Շարունակում ենք բլից հարցումը։ Սիրելի երգը։ Shape of my heart, Sting։ Բանը դուք երգ ենք հետո։ Սուրջ թեթեյ։ Սուրջ, բնականաբար սուրջ։ Սխալվեցիր, ասմա բամ չայ էի կոֆի, մնե պաժալստը չայ, ավոտ ինի ուգադալի կոֆի։ Սկտար իմա կոնա։ Դաշնամուր թե կիթար։ Դաշնամուր։ Հայրիկը թե մայրիկը։ Ո, Նազենի վնայում են վերևի արկում։ Ես ես երկուսին սիրում եմ, ինձ նման հարցեր չեն տալիս, վապ հարցեր։ Մայրիկը թե հայրիկը։ Հայրիկն ու մայրիկը։ Ախ այդ ու կապը, ախ այդ ու լավ, հայրիկ մայրիկը։ Հայրիկ մայրիկը, առանց ուի, հոգիկ ստորակետով։ Անլույս տարիներից ինչ-որ բան հիշում ես 90-ականներից։ Անգիտակից եմ եղել այդ տարիներին, ուղղակի, որովհետև 93 թվականի դեկտեմբերին եմ ծնվել, բայց շատ բաներ են պատմել, թե ինչ շատ դժվարություններ են եղել, մեկը պատմեմ, որ մեքենայի մարդկոցը հայրիկս մի քանի հարկ ոտքով ամեն օր բարձրացրել է, որ ես մի լամպ ունենամ ու այդ լամպի առկայության դեպքում քնեմ։ Այսինքն դու առանց լույսի չես քնում։ Չէի քնում միջև վերջին երևի 1.5-2 տարին, քան այն խնդրեցի, ասեցի, որ այսպիսի մի խնդիր ունեմ, մթությունից վախենում եմ, աղոտ կարդաց և դրանց հետո ես լույս անջատում եմ և այդ պատկերները այլևս չեմ տեսնում իմ մուտքսենյակում։ Ոյապես դու շատ սիրում բան ես ասում և շատ լավ եմ, որ գրագետ մոտեցման պետ հարցին լուծում ես տվել։ Սոն շարունակում ենք բլիցը։ Շարունակում ենք։ Լողանալիս ինչ ջրով ես լողանում։ Տաք, շատ տաք։ Տանով է գործանում։ Ոկե, հասկացա, ով է տանը գործանում։ Մայրիկը։ Երանիք ես։ Արմին է, պաչում եմ։
Տոն տղամարդը ինչպեսին պիտի լինի, բաց մազերով, բաց աչքերով, թե մուկ։ Տղամարդ պիտի լինի, կարևոր չի, բաց։ Բայց ապագայում, քեզ մոտեցում, քո սիրտը ապագայում նվաճող կամ ընթացիկ նվաճող մեկը ինչպեսին պիտի լինի։ Բարի Նազենին, ինձ համար իրոք կապ չունի, մուկ, բաց, կարևորը լավ մարդ լինի ու բարի լինի։ Լավ, քո մազերը խուճուճ են թե ուղիղ։ Խուճուճ են։ Դու ո՞րն ես սիրում։ Ես խուճուճ եմ սիրում։ Դու սիրում ես, որը բարին է։ Որը բարին է։ Գորսից մեզ բարևում են, ջեր բարևն է։ Աշխարհասփյուռ բոլոր հայերին, մեր թուլությունը մեր ուժն է, այսինքն մենք աշխարհով սփռված ենք եւ հենց դրանում է մեր ուժը, որ ամենտեղ բարեկամ ունենք կամ ծանոթ կամ ուղակի հայ։ Եւ դրանով ամեն ինչ ասված է։ Սոնա, եթե շարունակում ենք բլից հարցումները, պատրաստ եղեք ուշադիր եղեք հիմա։ Այստեղ գրել են ուժեղ, այո, իհարկե, եւ ուժեղ։ Եվ ուժեղ, բարի եւ ուժեղ։ Նա ժամարվում է։ Երբարը ես վերջերս մի քանի տարիների ընթացքում շատ է խեղաթյուրվել, եւ ես ընդունում եմ այն նախկին կերպարը, որը ուժեղ էր, բարի եւ քյարթ։ Չէ, Նազենի, չէ, Նազենի, ծայրահեղությունից ծայրահեղություն կտա։ Ես ինտելիգենտ մարդկանց սիրահար եմ, ես հարցը քյարթիզմի սիրահար չեմ, բայց ինչև է։ Զոն, շարունակում ենք բլիցը։ Որ քաղաքն ես սիրում։ Լոնդոնը։ Երևանից բացի է։ Լոնդոնը։ Հա, Երևանից բացի, պարզ է։ Ո՞ն է սիրած ուտելիքը։ Բորշ։ Բույն։ Վերջին կարդացած գիրքը։ Մի քիչ առաջ Մանուկը էստեղ կոմենթ էր գրել, Նիգոյան Մանուկը, մեր ընկեր։ Գրել էր, որ քանի լայվ եք եւ մարդիկ ձեզ հետեւում են, լավ գրքեր խորհուրդ տվեք, եւ ուզում եմ իր ինձ խորհուրդ տված գիրքը նշեմ, Նիկոս Կազանձակիս Հույն Զորբան։ Հույն Զորբան, ինձ էլ էր նվիրել այդ գիրքը, սուտ չեմ ասի, բացեցի, թերթեցի, ինչ որ բան խանգարեց, հետ դրեցի, բայց կկարդամ, որովհետեւ երևի թարգմանության հարցն է, որին դեռ չեմ կարողանում սովորել։ Մանի Հեյստ, իսպանական սերիալ է, La Casa de Papel։ Հա, տեսա, այսօր մեկը դրել էր Facebook-ում ի դեպ, որ ասաց, չէի պատկերացնում, բայց լավ սցենարային աշխատանք է, ես կարդացի ռիցենզիաները, այսինքն գրամատականները։ Ռասկաս Մուրժանկի, շատ լավ ներելի, եթե չեմ սխալվում, HBO-ն էր, հրաշալի սերիալ է, նախ շատ գեղեցիկ է նկարած, ու շատ լավն է, վերջիններից ուզում եմ հիշեմ, You, Netflix-ի, Netflix-ի դժական բաներ եմ ստացել, ոչ ադեկվատ տղայի մասին, ով անընդհատ սիրարվում ա ու աղջիկների սպանում ա, բայց շատ է տարբեր։ Այն, որ սիրարվում ա, դա հաստատ ոչ ադեկվատ ա, այս բաները արդեն լրիվ ադեկվատ ա, հաշվի առնել։ The Witcher, այստեղ գրել են, The Witcher, The Witcher trigger, ավետը գրել ա, ավետ քո ինձ խորհրդված բոլոր սերիալները հրաշք են, ես ես մեկն էլ կնայեմ, այսօր կսկսեմ, անպայման։ Մենք ավետի խոսքերով երկարի երկենք էլի։ Խենթանամ ձեզ համար ասում եմ։ Երկում ենք։ Խոստանում եմ հետո խնդրել առանձին, որպեսզի Սոնան ինձ էլ ուղարկի իր անպայման ֆիլմերը, եւ ես էլ ստորի կանեմ, նայել կանի post story of կներկայացնենք, որպեսզի դուք հետո առանձին հաթաթ նայեք, ես էլ այդ թվում ես նրանպես չեմ հասնում։ Երկում եմ, ավետ, երկում եմ, գրա երկեք։ Դե քեզ տեսնեմ, հապա։ Արի, այս վերջին երգը երգենք։ Ավետի հեղինակած, խոսքերի հեղինակը Ավետն է, երաժշտություն Կարիսևան, Քուիրիկինը։ Քուիրիկինը, իդեպ, շնորհավոր պրեմիերա։ Շնորհակալ եմ շատ։ Եվ հուսով եմ, որ բոլորը իրենց քուիրիկներին սիրում են նույնքան, որքան դա զգալի էր երգում խոսքի միջոցով ու ձայնի միջոցով։ Մերի, ուր ես։ Երեկ էլ չկար լայվի սկզբում, էլի չկարողացա իրեն նվիրել, այսօր էլ չկա։ Այսօր կա, այսօր կա, ամենայն դեպքում քիչ առաջ կա։ Դե ուրեմն կա, եթե քիչ առաջ կա, ուրեմն կա։ Չեմ կարծում քեսից ավտոմատ լինի։ Ավետ, քո քրոջն ենք նվիրում, Նազենի, քո քրոջն ենք, քույրերին ենք նվիրում։ Քույրերին, երբեք չափ են։ Այո։ Գնացինք։ Գնացինք։ Так профессионалист, он мюзикл.
Kotso açkenay sor paylumentes siro vahanu bahanunes im harashta hens kes naman anuna ko kata koser nor yerko Yanu Herulin este mod giselini te arabot Misko kokhin ekmek hankarchas gas tu karot Yerchan kutyun ne unena are dartseles kes amar dutun Aisnu Hokin bari ushatsirun chakatagri harvats tokh darnayeras mio yetu hets mai darnas herulines te mot kiseleni te arabot Mis kokokin ekmek hankarchas gas tu karot Yerchan kutyun e unenal kyanku kes pes maku Luise user ir sertum pahok mikus Yerchan kutyun unenal kyanku kes pes maku Luis se usa de pich, sirtum pahok mi kuish. Yes, chanko tune ume na kyanku, kes pes maku. Luis se usa de pich, sirtum pahok mi kuish. Bravo, son. Դու ո՞նց ես ուզում, ո՞նց ես ուզում, մտնում ես մարդ ու հոգու սրտի մեջ, այսպես խառնում ես, սմեշ ես անում, իսկապես, ավոր հուզվեցի, ես ունեմ երկու քույր, ես էլ հարցում օրտյալ եմ, մեկը մեկից լավ, հետաքրքիր, և հենց այսօր Սոֆին գրել է ձայնը տանսպարսոն, Սոֆին, շնորհակալ եմ շատ, ավոն դրել է սրտեր և միկրոֆոններ, ավո Մենք քեզ չեմ կարող էլի ես երկուսով անել։ Ավետը գրել է Հայաստանի հոգու ձայնը, քո ձայնը նկատի ունի։ Ավետ, ես այն օրը փշաքաղվել եմ ես նախադասությունից ու իրան էլ ասել եմ։ Ադե շատ սիրուն ես երկու այ բանը։ Արմինեն մի բան գիտեր էլի, որ քեզ փոքրուց կաթիլ առ կաթիլ երակիտ մեջ ներարկել է որակով գեղեցիկ երաժշտություն։ Ի վերջո մի հետաքրքիր գիտնական կա ռուս ազգությամբ Չերնիգովսկայան, որը ասում է, որևէ ինֆորմացիա, որևէ նյութ, վիդեո, երգ, երաժշտություն, պարզապես իր, որը մենք տեսնում ենք եւ հանկարծ մեր աչքի առաջով կամ մեր լսողության մոտով անցնում է, չի կորչում անհետ։ Մնում է մեր ուղեղում եւ դա է պատճառը որ ասում է երբեք մի նայեք վատ ֆիլմ օրինակ երբեք մի լսեք վատ երաժշտություն ես այդ ազդեցությունը զգում եմ իր վրա ես էլ եմ զգում ու քայքայվում եմ երբ որ անորակ ձայն եմ նույնիսկ լսում ոչ երգ չի սովորական վատ ձայնը ինձ վրա ազդում է երբ որ հիմա համատարած իրար voicemail-եր են ուղարկում ես միշտ զարմանում եմ ձայնը այնքան ինտիմ բան է ձայնը այնքան անձնական բան ունի որ ամեն մեկի հետ չպետք է քո ձայնը նույնիսկ տարածես սկսես իհարկե սանուկ դու սիրում բաներ ես կարծում շեղվում ես այո լավ կարող ես շեղանը կարող ես ինչ ուզում ես երկի որևէ ուսանական բան։ Երեկել եմ Սայեդնովա երկել, բամ աշխարհն եմ երկել։ Երկեմ։ Երկիր։ Էնքո աշխարհը դեկա։ Դրանից։ Պատրաստ ես, չվախենաս։ Չէ, հեռու եմ բամ։ Երկու։ Գնաց։ Թամ աշխարհը դեկա։
Չտեսակու դիդարի պես դուն դիպունեն վաշնազանի, թե խամ հակնիս, թե զար հակնիս, կուշինիս խում աշնազանի, հեն դու համա կու տեսնողը, ասում են վաշ, վաշ, նազենի, հեն դու համա կու տեսնողը, ասում են վաշ, վաշ, նազենի. Ջան, բրավո, Սոնուկ։ Ձեզ մեր անվաններին ջան։ Խիստ Վահեբե, գոյան ասում է ջան, նա գիշեր գրագետ երգելու բան ունի, գրագետ երգող նույն նկատմամբ անհավանական թուլություն ունի։ Ես վերջերս նայում եմ քո էջում, ինչքան բնական ու գեղեցիկ ես դու կարդում, և ասմունքը եթե մի քիչ էլ պաթոս մտավ մեջը, տհաճվան է, շատ է, ուղակի չեմ կարողանում լսել, և ճիշտ են գրել, Նազմի ման էլ դու երգի, Դավոնա, բարև Դավջան, որ Դավոն, դեմքի Դավոն, հասկացա, Դավջան, ողջույններ, Ամերիկան է մեզ միացել այս ժամին արդեն, ինչ հաճելի է, օքեյ, եթե դեմ չես, ես ասեմ Սևակ, դու ասա, հետո ես էլ կասեմ, արի, գլխապտում է, բոլորը սիրահարվում ենք, թեև մեկուսացման մեջ ենք, բայց մեկ է սերը մեզ ինձ ոչ ոք չի կարող խլել, ես սա նվիրում եմ բոլոր սիրող մարդկանց, դու իմ վերջինը Թյուրի Մանցաբար և իմ միակը ճակատագրով, սիրո բովանդակ կոճականները մանկական են միշտ, մինչդեռ ես արդեն ապրել եմ այնքան, որ իմ տարիքում դեղցին տասն անգամ մեռած կլիներ, արի ինքներս մեզնից բարձրանանք, թույլ տանք արարքներ ինքնաժխտումի, փոխադարձաբար իրար նեղացնենք ու վիրավորենք փոխադարձաբար, որ կարոտն ինքը հաշտվի իրեն հետ ու տարապանքը ինքն իրենների, ու ես էլ հավատամ, որ դու չես եղել ոչ իմ միակը ճակատագրով ու ոչ իմ վերջինը Թյուրի Մանցաբար։ Նազենի, մի դար երկար բանաստեղծություններ անստանքեր է, գիտես մեզ թվում է ենքան հեշտ է հիշել այսքան միտք, այսքան տող, այդքան հնչուն, այդքան բանաձև, Սևակի ամեն մի տողը մի առանձին բանաձևում է, կյանքի մի բան է, բանալի է, ապրածի, տանջվածի, սիրածի, և ընդհանրապես գրողներին պետք է սիրել ու հարգել իրենց այդ անսպառությունը ու խնամքով վերաբերվել նրանց, ավետին էլ այդ թվում առաջին հերթին։ Իհարկե, Նազենի, քո ձայնի մեջ էներգետիկա կա, որը որ չեմ կարող բառերով բացատրել ինչ անում, այդ պատճառով ուրիշ ձև ես կարողանում հասցնել քո միտքը, համոսահյան քեզ համար։ Վախ, ես շատ եմ սիրում սարդրան, սիրո։ Իմ ամենասիրելի բանաստեղծություններից մեկը, բայց չի գիտեմ, լավ կլինի, թե վատ։ Առանց լարվելու, նույնս կարող ես բացել, դնել ինչ տարթալ։ Ես հարուստ էի, ես կարող էի իմ հանհատնելի երազանքներով գնել 7 երկինք ու տալ քեզ նվեր, բայց դու երկնքի կարիք չունեիր, քեզ լոկ մի կապույտ թաշկինակ էր պետք իմ կապույտ արտասուքները սրբելու համար։ Ես հարուստ էի, ես կարող էի իմ վերհուշների անհուն պաշարով գնել աշխարի ծովերը բոլոր ու տալ քեզ նվեր, բայց դու ծովերի կարիք չունեիր, քեզ հարկավոր էր լոկ մի հայելի մազերիդ վրա մատներիս մեղքը տեսնելու համար։ Ես հարուստ էի, ես կարող էի անվերջանալի իմ կորուսներով գնել հարթագողն ու տալ քեզ նվեր, դու հարթագողի կարիք չունեիր, քեզ լոկ մի խավոտ ուղեգորգ էր պետք վրան քանդակված իմ ոտնահետքը տեսնելու համար։ Ես հարուստ էի, ես կարող էի իմ անհատնելի տառապանքներով գնել 7 աշխարհ հայտնի և անհայտ մայրցամաքներով ու տալ քեզ նվեր, դու մայրցամաքի կարիք չունեիր, քեզ միածու էր հարկավոր միայն իմ ցանած հերկը տեսնելու համար։
Ես հարուստ էի։ Ես կարող եմ իմ անհատնելի հղացումներով գնել 7000 հավիտենություն ու տալ քեզ նվեր, բայց դու հիրավի հավիտենության կարիք չունեիր։ Քեզ մի մեղրամիս, մի մեղրատարի եւ մի արծաթե հարսանիք էր պետք։ Քո բախտի վրա եւ ուսիդ վրա իմ հասնող ձեռքը տեսնելու համար։ Սոնա, դու անհատնելի մեր հարստությունն ես, ու ես ցավով արձանագրում եմ, որ մեր ուղիղ եթերը, որն իրականում անսահմանափակ չէ, որովհետև Instagram ունի չգրված օրենք, կանոն, մեկ ժամ անց անջատում է եթերը, եւ որպեսզի կիսատ չմնաք քո խոսքը, ես կխնդրեմ, որ ամփոփես, ասես, բարեմաղթանքը թողես եւ իհարկե եւս մեկ անգամ կոչ անես, որքան հնարավոր է մարդկանց ցավոք սրտի քիչ դուրս գալ եւ իհարկե պահպանել իրենց առողջությունը։ Իհարկե, մարդաշատ վայրեր չգնալ, հավաքույտներ չկազմակերպել։ Ես մի կարգախոսով եմ առաջնորդվում, որ կյանքը նման է դաշնամուրի ստեղնաշարին, սև, սպիտակ, սև, սպիտակ։ Սևին հաջորդելու անպայման սպիտակը, համբերության զինվենք ու սպասենք մեր սպիտակ ստեղնին։ Շնորհակալ եմ, Սոն ջան, այսօրվա հրաշք երեկոյի համար։ Ես քեզ եմ շատ-շատ շնորհակալ։ Ես չգիտեմ, մենք կարողացանք լցնել այսօր ուրիշների ձանձրույթը սիրով ու ուշադրությամբ, բայց որ դու իմ օրը եւ իմ երեկոն մանավանդ գեղեցկացրիր ու լիացրեցիր քո սիրով ու ներկայությամբ, դա հաստատ փաստ է։ Դու էլի շատ շնորհակալ եմ։ Պաճում եմ ձերոնց բոլորին ապացուցելով։ Լավ եղիր, սիրուն բալա։ Դու էլ։ Պակա պակա ջան, պակա։ Հաջողություն, անջատում եք։ Հաջողություն։ Անջատում եմ եւ շատ արագ ամփոփում։ Մարդիկ լինում են տարբեր, երեկոները նույնպես, բայց բոլորս ունենք մի նպատակ՝ անցնել ես ամենի միջով միասին եւ որքան հնարավոր է առողջ, բարիս բոլոր իմաստներով, թե ֆիզիկական, թե հոգեկան։ Իսկ կյանքը գուցե տեխնաշար է, սպիտակ ու սև հաջորդականությամբ, բայց ես կասեի, կյանքը այն ներդաշնակ, այն գեղեցիկ երաժշտական սիմֆոնիան է, որը ստեղծվում է այս սև ու սպիտակ տեխնաշարերի օգնությամբ։ Լավ եղեք, կհանդիպենք։ Մինչև վաղը ձեզ համար հետաքրքիր հյուրի կհրավիրեմ վաղը, այնպես որ միացեք իմ ինստամերկին։ Առայժմ։